Ողջույն։ Ողջույն։ Երևանից էլի մենք։ Երևանից Երևան every day-ը։ Էլի թեթև անձրևա, վայ, բայց երկինք է լնա ես կոմ ինչ կապույտա։ Ես կոմը հա, բայց ընդեղ լրկս է վա։ Ընդեղ մենք դրա համար էլ այդ կոմ ենք գնում, էլի մի բան գիտեինք։ Եվ 13 աստիճան տաքությունը։ Այո։ Ինչքան տաք բան ունեինք մոտիկ, հանեցինք հաքանք։ Հերուները չգնացինք։ Մարդիկ հնա գոժն գեքով բանով ման են գալի։ Գավան շատ եմ ասենք անհետ։ Ես իր 15 ապրիլի, հա, մայիսի։ Ինչի ասեցի ապրիլի։ Ինձ այնց մի լավ բան չես սովորի։ Դե հա, դու չգիտես, որ վատ օրինակը միշտ ավելի, հա, ինչ ձարազիցին ինձ վարակիչ։ Իրեքանց կեսա են մեր սիրած օրն, որ գնում ենք խանութներով, թափառում ենք, սպասենք, բայց էլ չենք խոսալու, դե ոչ, հասանք ջուղայի, դե ինչ, ինչքան խիտը կանաչը, մութ է այգու մեջ, որ արևն էլ չկա, լրիվ մութ է։ Ես ինչ փողոց էր? Նանսեն։ Հա, Նանսեն։ Ստեղ հիշում եք, ինձ փողոցը չգիտեք Նանսենա։ Չէ, դա հիմա երկու փողոցն էլ կո աչնել ձախնել Նանսենա։ Ոնց որ Թամանյանի փողոցը Կասկադում։ Հա, ճիշտ է, հնդրել է տոնց։ Դե լավ, հասնենք տեղ, հետո Երևա։ Ես գայի պողոտանը, ես մեր ծիրան խանութնը, ասեցի մի ատտենա մո բանման չի փոխվել։ Են դիմացը բանկերը նույն ձևի չէ, նույն ձևի չի դիմացի բանկերը։ Ես Արարատ բանկը եսի չեն արել։ Ամենա ներքևինը գրածը չկա, մենք ատեղ էին գնում, լավ, հետո որ գնանք կիմանանք, աշկիս վերանորոգում էին ուղակի։ Հավ, ես գնամ մեկենա, անայիտը մի փոքր բան մնաց, վերցնիկը։ Վենում եք ինչ լավ սալիկա պատել են։ Նոր շուկա են սա, չէ՞։ Հետո այդ առաջ գնա անդեր մեծ էլեկտրոպեկումը տադրվի, ցեմենտների դեմ։ Բա որտե՞ղ է շուկան, որտե՞ղ է առևտուր անենք։ Շուկան ինձ։ Են կոմ։ Ասենք ուղի որոտ մասին։ Ասենք ուղի Անայիտը հեսա։ Հերու է շուկան։ Ձեր կամերայի համեմա դերուցի։ Կամերային ինչ կա, թռնում է։ Կամերային։ Հենա մեքենայով կգայինք ստեղ։ Այ էլի։ Վերջում, բայց ինչ իմանանք։ Դե ես ինչ իմանայի։ Ինչ առնենք, ինչ չառնենք։ Ես են մեր սիրած շենքն է, ժեշտի պաշկամբներով։ Հեստի համեցեք։ Ես ինչ շուկա է։ Սիլվա, այ Սիլվա, իմ կոտեղ հավակա, դավայ, դավայ։
Ana այստեղ լիքը կա։ Այս սե փագել են կոմը շինարարությունն է գնում։ Այս կոմը շուկանա։ Այս կոմը մի վախտ ինչքան էի գալի մեքենայի մասեր առնելու։ Եբոր ժիգուլի էր։ Ստեղ լավ աշխուշ տեղ էր։ Հելավ անայտ ավարտի գնանք։ Արև դուս եկավ, մենք էլ գործեր ավարտեցինք ու դեպի մոտավորապես Կոմիտաս։ Ձախից մոլդովականը, են Ադեսայի մոլդովանկան անայդ, աչից էլ Լվովյանը։ Գնացինք Գայի պողոտայով։ Ազատության պողոտա, տեքվենք ադոնց, հայ ժողովրդին զիջենք։ Ուրա հայ է, սա խնդիկներ են ասիշտը, մենակ են աղջիկնա կարյասկայով։ Ես էլ ադոնցը, ու ադոնցից տեքվեցինք, հիմա դուք կգրեք, որ փողոց տեքվեցինք։ 31,000 բաժանորդ ունենք։ 31,100 Տենանք այդ քանից 104 Ով չգերեց, ուրեմն չգիտի ես ինչ փողոցը։ Դա 31,000 հատ պատասխանը լինի։ Եթե բոլորը գիտեն։ Գրվեք մեր վրա։ Ասա հե այան այդ, դու ենց ասում ես սաղ գրվում են։ Շնորհակալ կլինենք ձեզ։ Հեսա կթեքվենք աչ, մամի կոնյանց։ Դե սիրում եք, չէ մեզ, գրում եք, որ սիրում, այսինքն գրողները գրված են, որ գրում եք։ Հետ էլ կա է, հետա բորդությունը։ Հա, իսկով չի սիրում։ Հանա այդ հետաքիր բան չի, յուրիշտեղ կասը իր։ Հեսա թեքվենք նախկին ֆուրմնով, իսկ որ ուղիղ գնանք, Կոմիտաս կգնանք։ Հա, Մամբադա մոստի կողմերը, չէ։ Այո, են Զատիկի օրը տենց գնացինք, չէ՞, դեռ կանգնեցինք։ Այստեղ հիվանդանոցն է, չէ՞։ Արաբկիր բժշկական կենտրոնն է։ Ձախից Շահ Սուվարյան փողոցներ, Տեաձև խաչմերուկ։ Այստեղ չէ՞ են նալոգներ շենքը ինչ-որ։ Նալոգեր դինչեր, են սիրում շենքը նորակառու։ Դա մի քիչ նաև սենց մի աստիճանա նման էլ է սենց։ Չէ, նալոգեր չէր, ինչ-որ քնչական էր, ինչ-որ մի մոմենտ հավաքվել էր այնտեղ։ Բակերը պայթվում են կանաչից։ Այն ինձ լավն էր, անցան։ Ես կտրող փողոցը որն անայդ։ Ինձ դու մայդ կարտոֆիլի փողոցն է կարտոֆիլ։ Ճիշտ է։ Ոնց է կոչվում։ Նիկողայոս Տիգրանյան։ Բա ինչ ափսոս, այդ լավ մարդու ազգանով, այդ փողոցյանը տենց են դրել։ Դե սաղորը կարտոշկա են ծախում։ Են նայելի կա այդ բաները դես։ Մարդիկ էլ մեքենայը, որ անցնում են, կարտոշկան տենում են, բայց փողոցի անվանումը չեն տենում։ Այստե մի տեղ էր այդ քու ասած շենքը։ Հա, չսը։ Ախ, մախ լույսը նկարելու համար։ Չէ, հանա այդ սա չէ։ Չէ, սա նոր է կարողություն։ Հա, սա չէ։ Կարող է զուգահեռ փողոցի վրա։ Չէ, չէ, ստեղ էր։ Ուզաշ սուզածած անպետք լույսով նկարում եմ։ Այ, ես այն շուտ դրոշակներ եմ ունեցուր։ Չէ, ես այլ չէ։
Նա նից կարիշնի վի գույնը շունքեր։ Բայց ինձ թվում է մենք արդեն անցել ենք այդ մասը։ Է թվալով չէ, այդ մասը հաստատ տվյալներ են պետք։ Այսա։ Հիմա դու կկարդաս ինչ է գրած։ Կոմիտեն տեսա արդեն։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտե։ Քնչական կոմիտե։ Ճշտեցինք, ես անջատեմ ախմախ լույսը։ Ես պետի որ վրացական արմի թեքվենք, հետո բակերով կմտնենք, որ շատ ու շատ իրանայեմ մեր հաղորդումները գիտի ուր են գնում, մնացածին չենք ասի։ Ես չկան նորակառույցը ձախից։ Հա, նայեցի ես։ Ինձ թվում էր փողոցի են կոմիտասի են կողմից է, այդ ինձ հեռու էր Երևան։ Ես հետ գնալու ստեղ հիշում կանգնենք, նա ցույց տամ զարմացնում նրանց։ Բացի էլի վատացավ ես։ Ամեն մետրի վրա կառույց են դնում, չգիտեմ ինչի նման։ Այստեղ չէ՞ դու պետք է մտնեիր, չէ՞։ Այսինց բակ եկանք, հայր։ Այստեղ միրգ բանջարել են են ծողխում, այս մենք գնանք մի տեղ գտնեն կանգնելու։ Գնացինք հետ։ Լես գարաժների քանակը։ Դե համարյա ստոր գետնյա են։ Աստեղ չմորանանք, մետ կանգնենք ծուս տնուս։ Ինչը։ Թե կարվա մեկինայից ուստեն լավ երևը։ Ես երևի մանկապարտեզ նաց, վա, աչից։ Հանա երևի կի ձայներ են դարից։ Բոց ինչ կեղթը տա բակը։ Հա, բակը լրիշ։ Կանդած է ինչը։ Դուրս եկան վրացական, ահես աստեղի ձերերում այլի շենքեր այլի շենքեր այլի բայց դում ես չէ ինչ փոքր տարածքի վրա էլի սարկում, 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 ինչ փոք արիլա կարուցել այդ շենքերը։ Հետո կզարմանան, որ ստեղ մեկ էլ անսպասելի խցանումները սկսեցին։ Մենք հիմա վերև ենք գնալու, թե ներքև։ Նայած որտե գործունենք։ Ինձ Սասնա պետք է, դրա համար հարցրեցի։ Այս Կոմիտասի Սասը կլինի։ Դե կլինի, հա։ Դե այդ վաղ վերև գնանք։ Ես ես կամ պետք կանգրենք ամենից, դա անջատում։ Ձնդորից։ Այ՞ ես էլ Կոմիտաս, Կոմիտաս ցիներին բաց թողնենք ու հոգվանք, էդի Սաս, հա ասմես։ Հոգվանք խոսք ենց միշտի ծաղացնում։ Չէ։ Ես։ Ես որը գնացների խոսք։ Սախ փակել են աչքողում, ծոծայի շենքը։ Դե առաջի հարկերը առնում են, հետո փակում են, ինչ ուզում անում են։ Այդ կտրող փողոցը որն է հիմա Կոմիտասը, որ կտրող։ Գրիգորիեդը։ Դե ծոծայի տունն է եղել, լավ գիտես, հա։ Հա, այս կողմը ծոծայի, որ բաբշե անցք են մի հատ նեղ թողել, որ մտնես։ Իսկ ձախ կողմը մեր Անահիտան Ազիզյան։ Այո։ Ուղջույն անջը։ Ողջույն։ Ես ինչ է, ոչ մեկը։ Ես ինչ վիճակա։ Չի ուզում դուզ գանալ ստեղ տա։ Այն այդ ոչ մի հարգանք պատիվ չունենք ես քաղաքում։ Լավ, ես ինչն եմ, որ գոնե այսքան նորից չքայլեմ հետ, էլի։ Այն էս ա դուսակալի, հարգանք պատիվը լսեց ես մարդը։
Hey, namusu martıdır. Matamak. Lek susakşın, namusu martı. Martın kaçacağını açmış ya mı ki namurda? Degratırdır. Ուտ կորդ մտնենք մի միատ պոնչի կուտենք անայդ։ Դուք էլ Արմեն ջան, մինչև տուն հասնելու, իսկ ես չեմ կարող։ Ոնց, այ, սև որեր եկան անայդ։ Եկան։ Հատենց հանգերություն, այ անայդ։ Կեց համար, ինձ համար սև չեն։ Դե ես իմա կմտնեմ, որ իմանաս, որ ինձ համար էլ սև չի։ Մտի ասում չէ, բայց չունեմ ասել։ Լավ, գնացի։ Մտի վերցրու մի հատ պոնչիկ գերի, ինչև։ Լավ, դե կատակ արի անայդ, ես ինչ պոնչիկ ուտուղ։ Քեզ համար էի ուզում։ Դու չգիտես ինձ մեկա ինչ ուտեմ։ Ես են իրանց բանն եմ շատ սիրում։ Вообще карли арнел тхвац. Круассаны, չէ? Круассան չի։ Էդ ինչո բուլիչկա է, պոպոկով։ Արժա։ Շատ համ եղա։ Ես հիշում եմ, այդ հիվանդանոցում ոնց էր, այդ երևի դեղերից էր, սրսկումներից էր։ Այդ ախուժակը սնենց էր բացվել։ Տոննեկով կրուասան բերեցին քեզ, օ, այդ։ Ամեն առավոտ ասում, երբ են գալու մտքումս։ Բայց հետն էլ ինչ-որ բան էր, չէ, լատե էր։ Հատոնիքով բերում էինք, բայց ես կիսվում էի, ընդեղ մարդ կար կողքի պալատային։ Այդ լավ, դրա համար էլ բուժվեցիր երևի։ Ապրես։ Դե գնա, լավ, գնա մտի։ Հետո դուրս, ես շատ-շատ ես խաչմերուկում կլնեմ, ուրիշներ չեմ գնա։ Չէ, չէ։ Լավ։ Լավ ես չկա։ Այուրեն ծաղիկները ես ինչ է, մոդա ինչ են հետևում։ Ես այս է տես մարդը։ Ընդեղ են չորսած շենքն այրևում, հերվում, ապակեց, ապակուցն է, չբարդացնեն։ Ezel gribe yedi. Ha? Ha, gribe yedi. Այս անկյունը մեր ապրում, անայդ էի, ծեջան, ես շենքի առաջի արգում, ես ամ մի ռոպե գնանք, մեկը անայդից շուտ հետ կգամ, ցուստամ ինչ անցք են թողել այդ մարդկանց տուն մտնելու համար։ Ես բար բիկյունը, սրանք լավ առաջ է կան։ Հիմա պատկերացրեք, որ դուք ստեղ եք ապրում ու գնում եք տուն։ Այսենց
Ես փոքր կամարով մուտքը մի վաղ դուրս էր գալի հենց ուղիղ Կոմիտաս փողոցի վրա, առանց ոչ մի այլևայլության։ Հիմա այսքան այլևայլությունը ավելացել, պատկերացնում եք, չէ՞, ինչ տխուր է։ Լավ, մի հատ այստեղ մտնեմ, մեր թորներից մենակ Մարգարիտան աստերել։ Այս այս պատուհաններն էին։ Ես Բաքում խաղում էր, դե Ալիսան իհարկե, մինչև էդ, Դավիթը, բայց թորների մասին ախոսքը, մելավ գնացինք, ասենց Բաք։ Ավել կամարը։ Պատկերացնեք, չէ՞, թույլ տան ես քան սենց բան անել։ Գնացինք հետ, ծրատեղը ուրիշ բան էր, այսքան առաջ չէր, թե ընդհանրապես բան չկար սկզբից, են ներքևները արեցին, ստեղ բան չէին արել։ Հանակ Հայաստանը բնակեցնեն, երևանցիներին են ասում, տեղ արեք, նեղ արեք։ Ինչքան հոյակապ տեղեր կան, չէ, ապրելու։ Ինչ հերթա, աչէ չենջի հերթա, ես որ գնամ առնեմ կրուասանը ինչ կլնի, որ չէ, ժամանակ կշահենք։ Այս աստեղ տեղում պատրաստում եմ։ Կրուասանները չգիտեմ ճիշտ ասած, ստեղ են պատրաստում, թե չէ, տեսականին շատ էր, գլուխ չհանեցի, Անահիտը թող գա վեկալի, եվ այդ կոնկրետ ասում էին ինչ վեկալեմ, գալի վերցնում գնում էի։ Իմիջալուց հեչ կրուասանի տեսք չունի, բայց գրացա կրուասան։ Ա
Ագին աշխուշ տեղա դարը, չէ՞ այս մասը։ Հաշեն վերևի այգին էր, մի հատ կարելի գնալ տնայինք։ Այ եկար։ Անայդ ես մտա, բայց այդ կրուասաններ ենքան շատ էր, գլուխ չհանեցի։ Դու գնավ եկար։ Ես համար ես ուզում առնես, պետք չի, ես պիրոժներ եմ առել։ Եթե քեզ համար մտնենք առնենք։ Հա՞։ Չգիտեմ։ Հա։ Հա, ուզում եմ։ Պոպոկով խորհուրդ կտաս, թե չամիչով։ Չամիչով լավ է։ Գնացինք։ Ինչու՞ քամի է, չէ՞, ծանր։ Շատ սառը քամի այն։ Դե չէ կարելի էր այս այգին ասում։ Օ, սկսվելա գործերը։ Հա, այն մի այգին։ Հա, արդեն դες ինչքան մեքենաներ են ծամասվողներ։ Հա։ Լավ, լիքը եկել եմ։ Եկա։ Գործը սկսվեց։ Լավ է։ Շատ։ Դենս այգի է, լավ։ Հա, նայեն հողը ինչքան շատ է։ Մի սարա։ Այգի է, լավ է, թե։ Մեգամոլ։ Շի, вообще та ասում են այգի։ Այդ մեգամոլը դու որոշեցիք։ Լսել ես ինչ-որ։ Այսքան հող են հանել։ Լավ։ Ինչ որ ասում են, «Поживём, увидим»։ Այո։ Ապրենք, տեսնենք։ Այստեղ որտեղ ժողովրդի հետ խոսացի, մեծ ահասակներ մի քանի հատ կային։ Շատ դժգոհ էին, ասում։ Ոչ մի գործ չեն անում, ասում են։ Այն առևտրի կենտրոններն էլ վերացրեցին։ Այն մարդիկ գոնե փող էին աշխատում, ինչ-որ տենց բան էր։ Ես զրույց է։ Այդ մի անգամ որ ստեղ կադաստր գործեր կար, է, հա գնում գալիս է։ Հիշում եմ անձրևոտ էլ որ էր սկզբից։ Այս կոմն էլ է նայի էլի։ Շենքեր ասախ, շուկայի հետևը։ Նա։ Ես էլ շուկան, ին էլ շուկայի հետևը նորակառույց։ Այն բալկոնում ես կողմից մի հատ նորակառույց, որ է շուկայի կողմից։ Ես կանաչը պատված բալկոնում։ Ես կողմից է, Կոմիտասի կողմից է։ Գնացինք, այդ Տիգրանյանն է կտրեցինք։ Մի հատ էր Տիգրանյան ընդեղ էր, չէ՞, ֆիզիկա մաթեմատիկա։ Արմեն Տիգրանյան։ Այո, մեր Անահիտ ընդ համար էինք, Անահիտ, Ալբերտյան, չէ՞, Ալբերտյան։ Այո, ոնց որ, հա։ Անահիտ ու Հրաչը։ Այո։ Ես էլ Սուրբ Խաչ եկեղեցին։ Մեծ աղջիկ արդեն ընդունվել է, բարձրագույն, թե կոլեջ է այդ ճասկացել է։ Ես ինչ որ գիտես ու մայց։ Դե բա, դու Facebook չես բացում, չես նայում, հետո Messenger-ը վրա էլ ենք գրվում իրար։ Լամբադան անցնենք։ Ես տեղ ինչ լավ ծառեր են։ Դավիթ անհախտ։ Բայց լույսը ինչ-որ լավություն է տեսակ։ Հա՞։ Ինձ որ փողոցը լրիվ սև է Երևանում, հա։ Այսինց հզոր շենքեր են, ձախից։ Է
ասեն լուսավորվող շենքն է, տես։ Հա, ճիշտ է։ Երեկո եմ սուղ։ Պատերին կպցրածը։ Ու ասանք ունեցի այդ խաչմերիկին։ Խոսքով ընկանք չնկատեցինք, Դավիթ անհաղթի վրա են բուդկաները ոնց որ թե մի մասը թե բոլորը վերացրել էին, ամենավերջում Անահիտը նկատեց, այդ չհասցրեցի նկարեմ, այդ պետք է մի հատ գալ նայել մի օրանայիտ, այդ որտեղ շատ տխուր սարսափելի մայթ էր։ Մայթ չէր մնացել։ Այն էլ Գոգոլի փողոցը, իսկ մենք գնում ենք Ռուբինյանցով։ Ես ինչ խցանում է ողոն այդ։ Հա։ Հանգիստ գալիս ենք։ Լուլու, Աստրիկ, Անի։ Ողջույն։ Ողջույն։ Եվ պարոն Ժիրայր։ Բայց այդ մինչ է իրանցնում տեսար ինչ որ էլեկտրական այդ բաները, հոսանքները։ Դե այդ վաղուց է, շատ վաղուց է այստեղ։ Կարոտել եք, չէ՞ ձեր տունը։ Բոլորը։ Մի հատ էլ այս կողմից ցուստանք ու վսյո։ Բայց ես կոմից լավ չի։ Այ եսա, էստեղից բակից ձեր դուրս էին գալի մեքենայով։ Դե գիդի։ Այո։ Տոլմա կերած։ Մենակ տոլմա։ Ինքան կերած որ։ Ակին զբաղացրեց մեզ լուլինան այդ։ Խցանումը չենք նկատում, այլ սկսվեց։ Ուշադրություն է էլ եվ անարեց, շեղեց ես խցանումներից։ Հա։ Հանց որ գնացինք։ Այո։ Ես էլ եմ բարձրահարկ շենքը շուկայի տեղը։ Ես մեկը հա ընդեղ է, դեգուստում անկյունի վրա է, մի քանի անգամ ուտեղ մտել եմ, բաց եմ կերել, ու հերբում արդեն Սիթինա, Գրանդ Քենդինա, ինչև հասնենք խաշում դեգուստում, չունքի հետևում միատել են կարություն, Գրանդ Քենդին, Սիթին, են հերվում ինչ-կավ սարեր են։ Ույի, բայց լրվ, բայց հետաքիր այն ներքևը կանան չէ, դոշը կանան չէ, այդ ներքևը մոտիկ սարը, հա, ավելի։ Ներքևը երևի ալպյական մարկագետին, չէ, ալպիսկի լուգա, բայց սարը լրվ կանան չէ, չէ, են որ սարն ատեն սպիտակ։ Են սպիտակը ինձ թվա աթիսը չի, թե սա էր աթիսը։ Բա են ինչ սարեր են ենք շղթան։ Այդ արդեն դժվար հարցրը ստալյան այդ։ Արդյանք հա խցանումից լրիվ։ Ոչ հա։ Մինչև կամուրջը։ Բայց ինչ էր խցանում, չհասկացանք խոստորեն։ Ասեք ամբողջի մի տեսնեք ինչ են սպասում։ Չէ, ես կանաչն ատիսոն եք, նա իմ կանաչ ալովիս։
չտակիր լուսավորությունը, չէ՞։ Հա, դա տեսի վրա։ Այն անգամ որ Դավիթի մոտ էինք, չեմ անդուր լսեցիր բալկոնում պատմում էր։ Այդ ճանապարհը բանը կառուցում են այդ Աթիսի վրա։ Դեպի Քրիստոս Երձան։ Հա, ναι։ Իրամոտի ծերևում այդ։ Հետո ուղակի բան էր, արդեն մութ էր, որ դուրս եկանք, լավ չէր երևում։ Ես Արալերը չի մեզ սպիտակը։ Չի Արալերը ձախքում վրայա։ Չէ լրի մեջքի ուղղությամբ մեր։ Ես աստելի սկսեց խցանումը։ Դե Հագացը չի էրը։ Հատել տենանք ստեղին շկարշկա։ Ես էլ մեծ ամորի ատոմակայանը, հել ինչ պար զերևում է այսօր, ու համապատասխան սարերն էլ են լավ երևում։ Ստեղ էլ հետաքիր անպանածրև է գալի ինչ ունենում։ Ինգա ուտեղ խմելով մայրամուտը չնկարեցի, ուշացրեցի, այն ժամանակ սոված էի նկարում, հիմա կուշտ, տենանք կա տարբերություն։ Հա, նայեք, ահագին թեթևացել է ու անֆոկուս է, մի տեսեք, չէ, հետը հետը կուշտն էլ մի բան չի։ Այդը սեղան առավական չի գալի։ Արարատն էլ արդեն համրեց մի տեսակ, ուտանց կես, 14 աստիճան ջերմություն, Անայտ եկավ, տեսություն ձեզ, առողջություն, խաղաղ երկինք, այդ տեսեք, են կողմը սևացած է երկինք։ Որ կոմ անետ։ Որը որ դու ցույց ես տալիս։ Հա։ Այստեղ էլ է մի փոքր սևացած, բայց խաղաղություն կա։ Երկը կա։ Բնության մեջ, հիմա ոչ քամի, մենց լռություն, այդ խաղաղությունը լինի բոլորիս մոտ ու բոլորից գլխին։ Կարելի է վիները ինձ ուստում։ Կարելի է։ Ուր է։ Լավ, մի խուսքով ուտեղ մի տեղ։ Հա, հեսա, ես տեսա։ Հա։ Այո։ Կարևոր է դու տեսար։ Ինչ լավ է, բայց մեր լուսամուտիշը։ Որստեղ ենք գտնվում, հետ չենք պատկասում, չէ՞, քաղաքի այդ աղմուկը, այդ շատամարդությունը, չէ՞ փողոցներում։ Այո։ Ու հետո կուշտ էլ լավ, չէ՞։
Ես ինձ կշտացա այդ խցանումը վերացավ են։ Մամաս ասում էր, այդ աշակերտները զգում են ասում ամեն ինչ, որ սոված եմ ըլնում, մի քիչ ավելի վատ են իրանց պահում։ Լավ մնաք այժմ։ Եվս տեսություն ձեզ։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Մեզ էլ ցանկանանք, որ միշտ ֆոկուսի մեջ լինի, ինչ որ նկարում ենք։